քար չեք կարող տալ, որտեղ հարագի զեկուսման, զեկուսումից հետո կարող տալ, եզապակիչ ելույթից հետո, մենք որպես ընդհացակարգ չունենք, որպես այդպեսին։ Տեսեք, ինձ մի քիչ անհանգստացրեց Տիկինդավայանի խոսքը, ինքը ասում է, որ Պարոն Վարդևայանը չի կարող այդպես իր միտքը ձևակերպել, դա միայն… Տիկինդավայան, Պարոն Վարդևայան, խնդրում եմ… Ես ուզում եմ իմանալ, ստա վերաբերում Պարոն Վարդևայանին, թե ինձ էլ է վերաբերում, իմ միտքը ձևակերպելիս պետք է թույլ տվություն խնդրեն, թե ինչ պիտի անենք։ Մենք… Չէ… Բարով արդեն, նախ ասեմ, որ ես ձեզ խոսքի հնարություն տվեցի, թե մեր ընթացակարգով նոյնպան եզրապակի չելութից հետո նախատեսված չմեկ, և մենք 7-րդ գումարում ունեինք պրակտիկա, որը լավ բանի չհանգեցրեց, ասում ենք, դա ավնը տվել են ինչ-որ մեկի կարա արտահայտվի, և դա վերածվում էր կներեք մշտական պինպոնգի, մենք 8-րդ գումարման շրջանակներում այդ պրակտիկան չենք կիրառելու, դրա համար խնդրում եմ էլի շատ ավելի ուշադիր եղեք ելույթներին, և ելույթները այնպես կազմակերպեք, որպեսզի համաժամանակահատվածում և քննարկման ընթացքում դրանք ծավալվեն։ Ոչ, ինքամ եմ, ոչ, որովհետև նման ընթացակարգ չկա, պարոն Վարդևայանին հաշվի առնելով ամեն հնարավորություն տվեցի, բայց դուք հնարավորություն կունենաք մյուս նախագծի քննարկման ընթացքում առաջադառնալ այս հարցին, ինքամ եմ, ընթացակարգը չխախտեն։ Եզրափակիչ ելույթի համար հիմա խոսքը տալիս եմ պարոն Քերոբյանին, խնդրելով պարոն Քերոբյանին ներկայացնել նաև իր դիտարկումները Հայաստան խմբակցության կողմից պաշտոնապես ներկայացված գրավոր առաջարկների վերաբերյալ, որից հետո տեղեկացնում եմ բոլորին, որ մենք կազմակերպելու ենք այս առաջարկների քննարկման և քվեարկության գործընթաց։ Քննարկելը քննարկելու ենք հիմա, հետո քվեարկելու ենք։